Բարի երեք ու բարեկամներ, Արցախի հանրային ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում Հեռուստալայվ նախագիծը։ Բնագիտական ուղղվածությունն այսօր որքան պահանջված ու անհրաժեշտ, նույնքան էլ շարունակում է ոչ այնքան գրավիչ մնալ մասնագիտական ընտրության առջև կանգնած մեր պատանիների շրջանում։ Վերջին տարիներին կրթության գերատեսչության մակարդակով տարբեր ծրագրեր են իրականացվում ներկայացնելու բնագիտական առարկաների գրավչությունն ու խրախուսելու այս ուղղվածությունն ընտրած պատանիներին։ Այս տարվա հուլիս ամսին մեկնարկեց մի նախագիծ, որը նպատակ ունի կոնկրետ օրինակով աշակերտներին ցույց տալ, որ հնարավոր է ընտրել բնագիտական ուղղությունը և հասնել մեծ հաջողությունների, ինչու ոչ նաև միջազգային ճանաչման։ Սկզբի համար հավաքվեց 26 հոգանոց աշակերտների խումբ, ովքեր պարբերաբար հանդիպում են ճանապարհ անցած հայ մասնագետների հետ ու ոգեշնչվում նրանց օրինակով։ Այս թեմայով զրույցի եմ հրավիրել այսօր նախաձեռնության ծրագրի հեղինակ Այդա Գյանջումյանին, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի խորհրդական և ծրագրի մասնակից Եվա Մինասյանին։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ ողջունել, տեսնել մեր տաղավարում, հրաշալի ծրագիր է և կարծում եմ փաստը, որ խումբը 26 հոգուց դեռ հուլիս ամսին այսօր արդեն դարձել է 230 հոգի, խոսում է այն մասին, որ ծրագիրն իսկապես գայթակղիչ է և գուցե թե ձեր հեռահար նպատակը ծրագրի սկզբից, որ դրել էիք, ինչ-որ իմաստով արդարացված, խնդրեմ սկզբից սկսենք, ինչպես հղացավ գաղափարը և որն է իրականում այս ծրագրի նպատակը։ Շատ լավ, բարև ձեզ, ուրախ ենք այսօր հյուրընկալվելու այստեղ, նշեմ, որ յուրաքանչյուրս երբեմն մեզ հարց ենք տալիս, որն է մեր առաքելությունը այս աշխարհում, և խոսել լոզունգներով, առաջնորդվել տարբեր նշանաբաններով, այլ է, եթե դու հստակ դրել ես քո նպատակը և այդ նպատակը բերել ես իրականություն և շարժվում ես այդ իրականության մեջ։ Շատ կարևոր է նպատակը բերել իրականություն, ներկա ու առաջնորդվել գործնական քայլերով։ Այդ մտահղացումը հենց դրավառապացույցն է, միշտ ենք խոսում, բնագիտական առարկաները պետք են, անհրաժեշտ են, Արցախի երեխաները ունեն այդ պոտենցիալը, ինչու չենք օգտագործում, բայց որն է մեր գործնական քայլերը, այ յուրաքանչյուրս պիտի այդ հարց տանք, ես ինչ կարող եմ անել։ Դպրոցում, երբ ես փոխտնօրեն էի, աշխատում էի դպրոցի մասշտաբով, այս աշխատանքը կրթության նախարարի խորհրդականում լինելը ինձ հնարավորություն տվեց արդեն Արցախի մասշտաբով թիմ հավաքել և վերհանել այն տաղանդները մեր երեխաների, որ պետք է հետագա ուժեղ Արցախ կերտելու գործում։ Այս նախաձեռնությունը ինձ դրդեց նաև մեր երեխաների ոչ ստանդարտ մտածողության, ստեղծագործական մտածողության, քննադատական մտածողության խորացումը դրսևորել, ուսուցանել, ինչպես կարող են ստեղծված իրավիճակում ուղիներ փնտրել, դուրս գալ ստեղծված իրավիճակից և կայացնել ճիշտ որոշում։ Այդ հանդիպումների ժամանակ հենց խնդիրների լուծման, գործնականորեն, երբ կիրառում են այդ հմտությունները, ավելի են կատարելագործվում և հեշտ են որոշում կայացնում։ Սկզբի համար կարծես, թե որպեսի ընդգրկվեին բնագետ խմբում, աշակերտները թեստ են հանձնել և Երևանից եկած մասնագետներ ստուգել են նրանց IQ գործակիցը, այսպես ասաց, այսինքն բոլորին չի իսկզբան է վիճակվել, այսպես գտնվել այդ խմբում, հա, ընդգրկվել այդ խմբում, ինչ որոշեցիք այս տարբերակով։ Բոլորին հնարավորություն տրվել է, սակայն սկզբում դեր երեխաներին այդքան չեր հասել կամ ծնողներին ինչում է կայանում այս խնդիրը։ Երբ սկզբնական կորիզը ես հավաքել եմ, արդեն իցույց դնելով մեր պարբերական աշխատանքը, հանրայնացնելով Ֆեյսբուքյան էջում, արդեն գայթակղվեցին և սկսեցին դիմել ինչու, ոչ մենք էլ կարող ենք մասնակցել, կարելի է մենք էլ մասնակցենք, և շրջաներից բավականին երեխաներ, համարյա 164-ը շրջաներից մենք ունենք երեխաներ, մնացածը
Степанакерт քաղաքից, Ֆիզմատ դպրոցից, այ վերջի հանդիպման պարոն Թոքմաջյանի հետ հանդիպման ժամանակ շատ հետաքրքիր գործնականում թեստեր կատարեցին, խնդիրներ լուծեցին եւ այդ ոգևորությունը, որ երեխաները բաժանվել էին թիմերի ու պայքար էր սկսվել, շատ հետաքրքիր ավարտ ունեցավ, ոգևորություն ապրեցին երեխաները, բավականություն ստացան։ Հիմա փորձենք պարզել Եվայից, որն է քո մասնակցության նպատակը կամ մղիչ ուժը, դրդիչ ուժը, հա, որտեղից իմացար այս խմբի գործունեության մասին եւ ինչ առհասարակ տալիս մասնակցությունը։ Ճիշտ ասած, Տիկին Գանջումյանը հենց ինքը իմ հետ կապ հաստատեց, ցանկացավ, ինձ առաջարկեց մասնակցել այդ ծրագրին։ Ես մեծ ոգևորությամբ համաձայնվեցի, քանզի այդ ծրագրի հիմնական նպատակը Արցախը շենացնելն էր, արդի այդ խնդիրների լուծումն էր եւ հիմնականում խելացի սերունդ մեծացնելն էր։ Իմ հիմնական նպատակը այս պահի դրությամբ շենացնելն է իմ երկիրը։ Շատ եմ ուզում խորանալ հենց իմ մասնագիտության մեջ, որի հնարավորությունը ինձ տրվում է, քանի որ մենք կապում ենք մեր հայ խելացի բարեկամների հետ, ովքեր մեր հետ կապ են հաստատում թե online, թե առանց անմիջական հանդիպումներ։ Մենք այդ հանդիպումների ժամանակ խորանում ենք հենց մեր ընտրած մասնագիտությունների մեջ եւ դա մեծ հնարավորություն է հասնել մեր կյանքի հիմնական նպատակներին։ Այդ մասնագիտությունները բոլորը բնականաբար բնագիտական ուղղվածության առարկաների շրջանակում են, հա՞։ Այո։ Ահա։ Փաստորեն խմբի գործունեությունը, եթե այսպես որպես ծրագիր ներկայացնենք, ըստ էության հանդիպումներն են արդեն հաջողության հասած մասնագետների մարդկանց հետ, ովքեր իրենց փորձով կիսվում են, հա, խորհուրդներ են տալիս եւ այլն։ Որն է եղել այս ընթացքում, գիտեմ, որ արդեն հասրել եք բազում հանդիպումներ ունենալ գյուտարարների հետ, գիտնականների հետ, տարբեր ոլորտի մասնագետների հետ, որն է ամենատպավորիչը հանդիպումներից։ Ճիշտ ասած, դրանք մի քանիսն են, դրանցից մի երկու օրինակ կա, որոնք շատ են տպավորվել իմ մեջ։ Դա Սարգիս Կարապետյանի ոգևորիչ հանդիպումն էր, ով մեր հետ միացել է ԱՄՆ-ից, չնայած այդ ժամային գոտիների տարբերությանը, շատ հաջող, կարելի ասած վարպետաց դաս ենք ունեցել, քանի որ նա հիմնականում խորացված է IT ոլորտում, որը հիմնականում այստեղ արդեն սկսել է զարգանալ, բայց մեկ է պակասը կա, եւ որին հիմնականում ձգտում եմ նաեւ ես։ Մյուս այդ ինձ ոգևորող հանդիպումը եղել է երևի Հովհաննես Թոքմաջյանի հետ, երբ մենք հանդիպել ենք, մեզ տվել են ինտելեկտուալ հարցեր, անցել ենք տարբեր քվեսթերով, այդ հանդիպումները շատ ոգևորել են, մոտիվացնող են եղել, եւ հիմա արդեն շատ երեխաներ մեր խմբից ունեն նպատակներ ինչ որ մասնագիտությունների հասնելու համար։ Իրականում շատ կարևոր է, երբ մեր աշակերտները, պատանիները իրենց համար ունեն իդեալներ, օրինակներ, ինչ որ բնորոշ է այդ տարիքի երեխաների մոտ, հա, պատանիների մոտ, եւ որ այդ իդեալները ոչ թե ասենք պարզապես շոու բիզնեսի ներկայացուցիչներ են, ովքեր սոցիալական տարբեր հարթակներում հայտնի են եւ ամբովանդակ ինչ որ, հա, գործունեությամբ, այլ դրանք գիտնականներ են, դրանք մարդիկ են, ովքեր մասնագիտական մեծ նվաճումներ ունեն, գյուտարարներ են վերջի վերջո։ Միայն այս հանդիպումներով սահմանափակվում է խմբի գործունեությունը, այլ ինչ օրակարգ ունի ծրագիրը։ Ուրեմն նախ ասեմ, որ ընտրված են 8-10-րդ դասարանի երեխաներ, կան 11-րդ դասարանից մի երկու հոգի, այնպիսի տարիք ենք ընտրել, որ դեր կարող են կողմնորոշվել մասնագիտության ընտրության հարցում։ Եվ այսինքն սա նաև քայլ է կողմնորոշելու երեխաների մասին։ Այո, օգնելու ճիշտ կողմնորոշվեն եւ դպրոցական ծրագրին զուգահեռ ստանալ լրացուցիչ ոչ ստանդարտ գիտելիքներ, որոնք կարող են նպաստել դպրոցական ծրագրերը հեշտ յուրացնելու գործում։ Այս սա է շատ կարևոր խնդիր, որ պետք է մենք ուսուցիչների, երեխաների հետ համատեղ լուծենք։
նախատեսում եմ նաև հանդիպումներ ուսուցիչների հետ, այս երեխաների դասավանդող ուսուցիչների հետ, ովքեր նաև կհանդիպեն այն մարդկանց հետ, ովքեր հանդիպել են իրենց աշակերտների հետ. Այո, եւ այս փուլում երեխաները խնդիրներ են լուծում քարակուսի կետ AM կայքից, որի հեղինակն է Սմբատ Գոգյանը, բավականին լուրջ խնդիրներ երեխաները արդեն լուծում են, երեխաներ ունենք, որ 200-ից ավելի արդեն խնդիրներ են լուծել, և մեծ ոգևորությամբ են սպասում հեղինակի հետ հանդիպմանը. Նրանք գրանցում են իրենց անհասկանալի հարցերը, պահում են, և ճիշտ ասած այնքան մեսենջերում անձնական նամակով գրում են, հարցեր են ուղում, ես դիմել եմ արդեն հեղինակին, որ այդ հարցերի տարափին ես չեմ կարող դիմանալ, արդեն պետք է հանդիպեք և տաք երեխաների հարցերին սպառիչ պատասխաններ, և այդ հանդիպումը կկայանա դեկտեմբերի սկզբներին։ Հանդիպումներ և առցանց են տեղի ունենում և անմիջական հանդիպումներ։ Շատ լավ, ես գիտեմ նաև, որ ծրագրի շրջանակում այդ հանդիպումների ընթացքում աչքի ընկած աշակերտներին հնարավորություն է տրվում նաև հետագայում անհատական ինչ-որ զարգացման հնարավորություն է տրվում, նայած թե ում հետ են հանդիպում և այդ մասնագետներից որևէ մեկը ընտրում է իր համար ինչ-որ կորիզ շրջանակ և շարունակում աշխատել։ Իհարկե, ուրեմն մենք ի սկզբանե պայմանավորվել ենք, որ ես պարբերաբար հանդիպումների ժամանակ առավել աչքի ընկած, ովքեր իրենց կկարողանան ճիշտ ուղու վրա դնել ու հասկանալ, որ հենց սա է իմը, հենց այս ոլորտում եմ ես կարողանում ինձ դրսևորել, կարևորը, որ երեխան ինքը սիրի ու սիրելով զբաղվի, այդ երեխաներին անպայման, ովքեր ի վիճակի չեն լինի, կամ ովքեր կցանկանան իրենց ուսումը շարունակել արտերկրում, կմիջամտեն և կօգնեն։ Հետագայում էլ այս երեխաները, իրենք նորից կայանալով, նորից Արցախից կընտրեն երեխաներ և իրենք կաճեցնեն։ Այս շրջանակը կլինի շարունակական, և ինձ թվում է, ու ոչ միայն թվում է, այլ ես համոզված եմ, որ հետագայում մենք կունենանք իրոք բնագիտական առարկաների ուղղությամբ կայացած խելացի սերունդ, որոնք իրենց գիտելիքները ի նպաստ կդնեն Արցախի հզորացման ու զարգացմանը։ Այսօր գիտելիքը հզոր ուժ է։ Կարծում եմ կարևորն այն է, որ այս մի խումբ աշակերտները, պատանիները առաջին հերթին հասկանան կարևորություն անհրաժեշտությունը բնագիտական ուղղվածության առարկաների։ Եվ ինչ ես կարծում, ինչ կտա այսօր այս առարկաներում խորանալ, այդքան խոսում ենք, որ սրանք անհրաժեշտ առարկաներ են, այսօր շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք այդ ուղղվածությամբ լավ մասնագետներ։ Ես մտածում եմ, որ հիմնականում այդ առարկաներում խորանալը շատ կարևոր մասնագիտությունների հետ է կապված, և այդ մասնագիտությունները պետք կգան ինչպես Արցախում, այնպես է տարբեր երկրներում, օտարերկրյա մասերում, օրինակ այդ հիմնականում բնագիտական առարկաների մեջ զարգացած է բժշկությունը, հենց ուսուցիչները, և IT ոլորտն է հիմա այսպես ասած ակտուալ, քանի որ հիմա գործում են օրինակ Թումո կենտրոնը, որտեղ ես էլ եմ հաճախում, այնտեղ մեծ հնարավորություն են տալիս այդ աշխարհը պատկերացնելու, բայց դա ընդհանրապես պատկերացում է, որպեսզի մարդիկ, եթե ցանկանան երեխաները, ավելի շատ խորանան այդ ոլորտում, ինչ որ իրենցն է, իրենց ձգում է, և ինձ թվում է, դա շատ կօգնի մեր Արցախ աշխարհին, որպեսզի մենք զարգանանք, հիմնականում ինձ թվում է արդեն մեր ուժը կհանդիսանա մեր գիտելիքը, քանի որ մենք շատ խելոք կրթված ազգ ենք հիմա։ Եվ հենց դրանով էլ կփորձենք վերականգնել, չէ՞, կորցրածը, կորուստը և առաջարվել, այո, առաջարվել և նվաճել։ Կողմնորոշվել ես ապագա մասնագիտության մեջ արդեն։
կոնկրետ ողորմությունն է ավելի հոգեհարազատ։ Դեռ մինչև վերջ ոչ, քանի որ ինձ շատ են այդպես գրավիչ ոլորտներ շատ կան, որ ինձ ձգում են։ Հիմնականներում, որ այդպես շատ եմ խորանում, դա 3D մոդելավորումն է, գրաֆիկ դիզայնը ու լուսանկարչությունը, որ ինձ այդպես ձգում են ու հասկանում են, որ դա իմն է։ Դե կարծում եմ դեռ ժամանակ ունես ավելի հստակ որոշում կայացնելու, թե ավելի որ ուղությամբ խորանալ։ Տիկինգի Հանջումյան, դուք մասնագիտությամբ լեզվի գրականության մասնագիտ եք եւ նաեւ հոգեբան, այո։ Ասել է, թե բնագիտական ուղղվածության առարկաների հետ կապ չունեք։ Ինչու որ այնուամենայնիվ այս ուղղվածությամբ, այս ուղղվածության առարկաների այսպես քարոզի ծրագիր մեկնարկեցիք, և մանավանդ, որ շատերը ձեզ գիտեն նաև ավելի այսպես ստեղծագործ, հա, աշխատանքով պատերազմի 44-օրյա պատերազմի ընթացքում և դրանից հետո ձեր հեղինակած խոսքերով և Էդգար Գյանջումյանի հայտնի կոմպոզիտոր երաժշտությամբ երկու երգ ստեղծվեց և նկարահանվեց տեսահոլովակ արցախցի բալիկների մասնակցությամբ, այսինքն երկու հետաքրքիր նախաձեռնություն, բայց թվում է իրարից բոլորովին տարբեր։ Ինչպես բացատրել սա։ Ուրեմն բացատրենք հետևյալ ձևով, որ միևնույն է, կրթությունը մշակույթը սերտ կապված են իրար հետ։ Եվ բնագիտական առարկաների մեջ երեխաներին բերել, կենտրոնացնել, ուղու վրա դնել և երեխաներին մոտիվացնել դեպի այդ առարկաները, ինձ թվում է, պետք չէ այդքան սեր ունենաս, կամ սիրես, կամ կարողանաս այդ առարկաներում ինքդ լողալ։ Մենք բոլոր սովետական, սերունդը սովետական դպրոցն է ավարտել և բոլոր առարկաներն էլ հավասար սովորել ենք, ինքս դպրոցը մեդալակիր եմ եղել, որ ավարտել եմ, բոլոր առարկաներն էլ հավասար սովորել ենք, իմ երեխաներն էլ երեքն էլ բնագիտական ուղղությունն են ընտրել։ Եվ կապ չունի դա իմ երեխաները որն են ընտրել, հիմնականում այս պարագայում ես մտածել եմ իմ երկրին, Արցախին, այժմ, մեր նոր սերունդը, ինչ պետք է անի, որպեսզի քայլի զարգացած երկրների հետ զուգահեռ։ Ինչը մենք ունենք, որ լավ չենք օգտագործում, հենց բնագիտական առարկաների նկատմամբ մեր երեխաների կարողություններն են, սերն են, որ պիտի վերհանենք, որ կա նախադրյալ բոլորի մեջ, բայց այդ նախադրյալը պիտի վերհանվի, ճիշտ օգտագործվի։ Դա է եղել հիմնական գաղափարը ստեղծելու այս ծրագիրը և զուգահեռ, եթե վերցնենք այդ ստեղծագործական մտածողությունը, թույլ է տալիս և կազմակերպել հետաքրքիր նախաձեռնություններ, կազմել հետաքրքիր ծրագրեր և ինչու ոչ ստեղծել հետաքրքիր գեղեցիկ ստեղծագործություններ, բառեր գրել իմ Արցախի, իմ դրախտային երկրի, մեր հրաշք, փոքրիկ մոլորակի, սա մեր մոլորակն է, մեր փոքրիկ հրաշք երկիրը, որ պետք է միասին շենացնենք, և գիտելիքով, գիտությամբ, այո, և նույն ժամանակ շարունակելով արարել։ Այո, գիտելիքն է հիմա մրցունակ, մենք կստեղծենք Արցախում մրցունակ, գիտելիք, և ես համոզված եմ, որ մեր երեխաները իրենց գիտելիքներով կմրցեն զարգացած երկրների իրենց հասակակից երեխաների հետ։ Իդեպ, Եվա, որքանով ես դու տարված ստեղծագործելով, այսինքն ընտրելով բնագիտական առարկաները այնուամենայնիվ, կա ինչ-որ կապ այդ երկու, ասում են հաճախ, եթե բնագիտական ուղղվածությամբ են մարդիկ, նրանք հասցնում են ամեն ինչում, այսպես ինքնադրսևորվել, կա այդ կապը։ Ճիշտ ասած, որ շեկի կապ եղել է, բայց մի տարի, երկու տարի առաջ, մի գուցե, քանի որ այդ ժամանակ ավելի շատ ժամանակ ունեի, լինում էր, որ նստում և ստեղծագործություններ էի գրում ինքնուրույն, ինչ-որ ինձ գրավող թեմաների մասին, բայց հիմա ցավոք ժամանակի, շատ խիստ ժամանակ ծախսելու համար իմ հիմնական նպատակների վրա, այդքան է շատ դրա վրա ժամանակ չունեմ, բայց համենայն դեպս ցանկանում եմ, որ
երկու կողմով էլ կարողանամ հավասարաչափ զարգանալ եւ երկու կողմներ իրար հավասարակշռված լինեն։ Այդ մասին վկայում է հենց թեկուզ լուսանկարչության հանդեպ խոսերը, չէ՞, սա էլ ստեղծագործել է ինչ որ իմաստով։ Առաջիկայում ի՞նչ է սպասվում բնագետ խմբի անդամներին։ Ուրեմն ես եւ արդյոք ներեցեք եւ արդյոք անսահմանափակ է մասնակցությունը, այսինքն ովքեր ցանկանում են կարող են առանց որևէ խոչընդոտի միանալ խմբին եւ արդեն շարունակել մասնակցել ծրագրին։ Իհարկե, ովքեր ցանկանում են կարող են միանալ ծրագրին, բայց նաեւ զգուշացնում ենք, ովքեր ծրություն դուրսեւոր են, ովքեր տեսնեն, որ սա արդեն իրենցը չի, սիրով չկատարեն այդ առաջադրանքները, ոգևորություն չապրեն, իսկ մենք դրան համար կստեղծենք բոլոր պայմանները, որ իրենք լավ զգան այդտեղ։ Բայց եթե տեսնեն երեխան, որ իր ուժերից վեր է, արդեն ինքը կտեսնի, որ իրենը չի։ Հստակ քանակությամբ հանդիպումներ են նախատեսված, կոնկրետ ասենք ամսական կամ շաբաթական այսքան հանդիպումների ուրեմն առաջիկայում, թե չէ։ Չի, առաջիկայում բարբերաբար լինում են հանդիպումները, նախապես զգուշացնում են, նախապես զգուշացնում են, այո, Եվանել նշեց իր խոսքում, որ նախապես ում հետ մենք պլանավորում ենք հանդիպումը կազմակերպել, այդ մարդու մասին ինֆորմացիա երեխաները հավաքում են, որպեսզի արդեն հանդիպման ժամանակ որոշ տեղեկություններ ունենան, այո, հարց կարողանան ուղղել, իմանան որ ոլորտին է վերաբերվում, որովհետև մենք ունեցել ենք նաև հանդիպումներ բիզնեսմենների, հայտնի բիզնեսմենների հետ, պարոն Երեմյանի հետ, օրինակ, հանդիպումը բնագետ թիմի հետ շատ հետաքրքիր անցել, երեխաները ոգևորվել են եւ նույնիսկ մտածել են, որ իրենք կարող են իրենց սեփական բիզնեսը ստեղծել Արցախում եւ այդ ուղղությամբ շինացնել Արցախը։ Այո, ես չեմ ուզում մի քիչ մեր ծրագրերի մասին ամեն ինչ այստեղ բացահայտ ասել, բայց ունենք հետաքրքիր հանդիպումներ, նախատեսում ենք մինչև դեկտեմբերի վերջ երկու հանդիպում ունենք եւ ամանորյա հանդիպում։ Էլի չեմ ուզում ասել, էլի անակնկալ է, երեխաները թող ոգևորությամբ սպասեն, առայժմ խնդիրներ են լուծում, չեմ ուզում իրենց ուղեղը շեղել, թող աշխատեն, աշխատեն, գիտելիք ձեր բերեն։ Խնդիրների լուծման ընթացքում դուք պարտադիր չի, չէ՞, որ հենց անմիջապես կապված լինեք ղեկավարի հետ, այսինքն դուք ինքները ձեր մեջ էլ կարողան մեկ շփվել, քննարկել խնդիրները եւ այլն։ Օրինակ այդ հանդիպումների ժամանակ շատ երեխաներով իրար հետ մոտիկանում ենք, ընկերանում ենք, դա մեզ ավելի շատ ընկերական մոտիվացնող ուժ է տալիս, որ ոչ թե մենք շփվենք այն մարդկանց հետ, ովքեր ծնություն են ցուցաբերում, այլ մենք իրար մոտիվացիա ենք տալիս, իրար հետ ուժ ենք տալիս, որպեսզի առաջ շարժվենք։ Թող հենց այդպես էլ լինի, թող սա լինի շարժիչ ուժ, թող սա լինի մեծ հնարավորություն, որ հետագայում պետք է նաև ձեզ բերի մեծ նվաճումներ։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Այսքանը բարեկամներ, շարունակեք դիտել Արցախի հանրային հեռուստատեսությունը։ Սրանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։